Հյուսիսի առցանց ուղիղ հեռարձակմամբ դուք դիտում եք մեդիակենտրոնի կազմակերպած բանավեճը, բարև ձեզ։ Էլեկտրական Երևան, այս անվանումը ստացած էլեկտրաէներգիայի սակագնիթանկացման դեմ շարժումը, որը սկսվեց հունիսի 19-ին և որը թվում էր պետք է ունենար նույն նախաձեռնողների կողմից նախորդ տարի հոսանքի թանկացման դեմ պայքարի արդյունքը, շատերի համար անսպասելի կերպով արձանագրեց աննախադեպ ընթացք և նաև ստեղծյալ աննախադեպ հաջողություն։ Հունիսի 27-ին երկրի նախագահ Սերժ Սարգսյանը անցալով ցուցարարների պահանջ ջին առաջարկեց հեցում անցկացնել միջազգային աուդիտ, իսկ մինչ արդյունքների հրապարակումը թանկացման բեռը վերցնել պետության ուսերին։ Այս որոշումը սակայն ցուցարարներին չբավարարեց և դրանից հետո դեռ 9 օր շարունակ էլ նրանք փակ պահեցին Բաղրամյան պողոտան։ 3 սակայն ոստիկանությանը հաջողվեց ազատել պողոտան ցուցարարներին առանց հատուկ ուժերի կիրառման, հատուկ միջոցների կիրառման հեռացնելով Բաղրամյան պողոտայից։ Ուշագրավ է, որ շարժման առաջին իսկ օրվանից տարբեր քաղաքական ուժերի և քաղաքական կենտրոնների կողմից փորձեր արվում այս շարժումը ոչ միայն քաղաքականացնել, այլ նաև աշխարհաքաղաքականացնել, ինչը սակայն ըստ էության չհաջողվեց, սակայն չնայած դրան էլեկտրական Երևանը ունեցավ շատ կոնկրետ քաղաքական ներքին և արտաքին անդրադարձ, որի մասին այսօր բանավիճելու են մեդիակենտրոնի մեր հյուրերը։ Եվ այսպես այսօր հյուրընկալել ենք ազգային ժողովի ժառանգություն խմբակցության պատգամավոր Թևան Պողոսյանին, գլոբալիզացիայի և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի խորհրդի նախագահ Ստեփան Գրիգորյանին, տարածաշրջանային հետազոտությունների կենտրոնի վերլուծաբան քաղաքագետ Միքայել Զոլյանին, քաղաքական և միջազգային հետազոտությունների կենտրոնի ղեկավար քաղաքագետ Աղասի Ենոքյանին, քաղաքացիական պայմանագրի վարչության անդամ Ռուբեն Ռուբինյանին։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Մինչ զրույցը սկսելը տեղեկացնեմ, որ մեր բանավեճը տևելու է 1 ժամ, բոլոր բանախոսներին ընձեռվելու է արտահայտվելու հավասարաչափ ժամանակահատված, որին կարող եք հետևել մոնիտորի ցուցիչի միջոցով։ Հաղորդման սկզբնական հատվածում հարցեր կուղեմ ես, ապա կարող եք հարցեր ուղղել միմյանց նաև դուք ինքները։ Եվ այսպես, պարոն Պողոսյան, ձեր գնահատմամբ ինչ տեղի ունեցավ սկսած հունիսի 19-ից Երևանում, որն էր էլեկտրական Երևան կամ ոչ թալանին այս շարժման հաջողության գաղտնիքը։ Ուստում է նոր սերունդը անկախ Հայաստանի, որը կարողացավ իսկապես մի շարժում ձեռնարկել և քաղաքացիական իրենց պահանջի շրջանակներում ապավեցին այն ալիքը, որը բերեց ամսի 27-ի այդպես ասենք, ինչ-որ չապով անվանենք դա հաղթանակ, բայց հաղթանակը դուր և պատուհան բացելու երկրորդ փուլին անցնելու խնդրի համար։ Առնվազն ուրախ եմ, որ այսօրվա դրությամբ ունենք այդ տեսակի հաջողություն ձեռնարկած, ընդհանրապես մի քաղաքական տրանզիցիա այդպես ձևավորվել կամ պատմական, չգիտեմ ինչպես ոնց կարա ասենք, որ քաղաքացական նախաձեռնությունները ունենում են հնարավորություն և շանս իրենց խնդիրները բարձրացնելու և տեղ հասցնելու, երբ որ հանրությունը իսկապես միանում է իրենց, և այդտեղ նաև միգուցե մեծ դասերի խնդիր պետք է լինի տարբեր քաղաքական ուժերին ընկալելու, թե ինչպես իրենք պետք է իրենց գործունեությունը ծավալեն, որ իշխանությունները լսեն։ Ի վերջո, եթե նայենք, նույնիսկ հունիսի սկզբին, երբ որ լսումներ էր ազգային ժողով, բոլոր այդ պահանջները այնտեղ բարձրացնվել էին, բայց մի տեսակ իշխանության կողմից որևէ արձագանք չեղավ, հանձնաժողովը իր որոշումը ընդունեց արհամարելու, բայց դրանից հետո ամսվա վերջում նույնիսկ իրենք համաձայնվեցին բոլոր այն խնդիրների առջև, որտեղ և միջազգային աուդիտը պետք է կատարվի, և մենեջմենթի խնդիրները պետք է կարողանան դիտարկել նաև, ինչը որ պետք է ասել, որ իսկապես նոր սերունդը Հայաստանի կարողացավ իր մեջ ընկալել միասնական ուժը մինչև ամսի 27 ժամանակահատվածը, որ եթե մի բռունցք դառնան, ապա հարցեր կարող են լուծել։ Շնորհակալություն, պարոն Ենոքյան, ձեր գնահատականը, ինչու այս շարժման նախաձեռնողների, երիտասարդներին ստեղծյալ հաջողվեց մի բան, որը չհաջողվեց բոլոր քաղաքական ուժերին։ Ես կարծում եմ պատճառը նախայն էր, որ նրանք երիտասարդ էին, այսինքն մենք հաճախ ենք ասում, որ նրանք չունեին փորձառություն, հա, միտինգային շարժման, և այդ պատճառով այս սխալները գործեցին, բայց կար նաև հակառակը, իհարկե, այն պատճառով, որ նրանք երիտասարդ էին, այն պատճառով, որ քաղաքական ուժերի նման նրանց քիթը չէր արնոտել անընդհատ
տարբեր պատերին բախվելուց, այս առումով նրանք անվախ էին և փորձում էին ուրեմն իրենց հարցը հնարավորինս բարձրացնել։ Սա ուրեմն կարևոր։ Միայն սա բավարար էր, ի վերջո նույն նախաձեռնողները, ես բացմանս խոսքում նշեցի, նախորդ տարի ևս էլի հոսանքի թանկացման հետ կապված փորձեցին պայքարեցնել, բայց չստացվեց։ Այստեղ կար չհնչած հարցեր եւ չհնչած պատասխաններ, այսպես ասած թաքնված օրակարգ, որի մասին չէին խոսում, բայց որը որ համախմբել էր բոլորին։ Տարան էր, որ իհարկե այնտեղ հավաքվածները այդ 7 դրամ հոսանքի գնի բարձրացման համար չէին հավաքվել։ Սա լրջագույն, ուրեմն սոցիալական բողոք էր, եղած բոլոր հարցերի շուրջ։ Պարզապես, ուրեմն աշխատում էին միշտ իրենց սահմանափակել և հնչեցնում էին այդ 7 դրամի հարցը։ Սա իհարկե նաև բողոք էր Ռուսաստանի դեմ, որի թեթև ձեռամբ ուրեմն վերցվեց մեր երկրի հիմնական հարստությունները և հիմա ուրեմն Ռուսաստանը փաստորեն այդ հարստությունները իրեն ունենալով փաստորեն հարստահարում է Հայաստանի քաղաքացիներին։ Իսկ Հայաստանի իշխանությունները իհարկե տվյալ դեպքում հանդես եկան որպես ռուսական կոռուպցիոներների պաշտպան։ Այսինքն սա նաև բողոք էր իշխանությունների դեմ։ Ես կրկնեմ, իրականության մեջ այս բոլոր ենթաշերտերը կային, բայց նրանք չհնչեցվեցին, որովհետև երիտասարդները անունը դրել էին չքաղաքականացնել մի բանի, որը որ ինքնին իր խորության մեջ ամբողջովին քաղաքական էր։ Քիչ անց կանրադառնանք նաև այդ հարցին, արդյոք արժեր թե ոչ քաղաքականացնել շարժումը և արդյոք հնարավոր է դրանից խուսափել, իսկ այժմ լսենք երիտասարդ քաղաքական գործչի, պարոն Ռուբինյան, ձեր գնահատականը, ինչպես և ինչու ձեզ հաջողվեց այն, ինչ ձեր մինչ այդ չէր հաջողվել, շատ ավելի փորձառու և մեծ ռեսուրսներ ունեցող քաղաքական ուժերի։ Նախ ես մի քիչ զգուշավոր կարտայտվեի հաջողվելու և հաղթանակի վերաբերյալ, որովհետև առաջինը դեռ գնահատման կարիք ունի այս շարժման արդյունքները և այս շարժումը դեռ ամենևին չի վերջացել, փաստացի հենց հիմա Ազատության Հրապարակում, թեև շատ ավելի թույլ մասշտաբով շարունակում է այդ շարժումը և դեռ վաղ է չոր գնահատական տալ։ Եվ երկրորդը այս պահի դրությամբ ես չեմ համարում, որ շարժումը հաղթել է։ Այո, հաջողվել է արձանագրել որոշակի իրողություններ, հա, որոնք շատ հուսադրող են Հայաստանի ապագայի վերաբերյալ, այսինքն ես չեմ համարում զուտ սոցիալական բողոք, հա, կամ ըստ որոշ կարծիքների քաղաքական բողոք, ես սա համարում եմ պորտկում, հա, որը պետք է վաղ թե ուշ տեղի ունենար, որովհետև եթե չվերցնենք 20 տարի, գոնը 10 տարի, հա, վերջին Հայաստանում քաղաքական իրադրությունը լի էր յետկուլիսային, հա, պայմանավորվածություններով, դավաճանություններով, այսպես կոչված, չէ, անձերի շուրջ համախմբված պայքարներով, և սա ուղղակի պորտկումն էր աճած և զարգացած քաղաքացիական հասարակության, որին ներկայիս իշխանությունները և իմ կարծիքով ընդդիմությունը նույնպես չեն համապատասխանում արդեն։ Այսինքն ժողովրդի օրակարգը պատրաստ չէ վերցնել ոչ իշխանությունը, որը ոչ մեկի համար գաղտնիք չի եղել այսքան ժամանակ, բայց առաջին անգամ այդ օրակարգը լիովին տարբերում է ընդդիմության օրակարգից, դա էլ հենց պատճառը եղել, որ ոչ իշխանությունները և ոչ ընդդիմությունը փաստացի չկարողացան լիովին ադեկվատ արձագանքել այս իրողությանը։ Իսկ թե սա կլինի հաղթանակ, այո, սա հաջողություն է այդ առումով, իսկ թե փաստացի զուտ էլեկտրաէներգիայի գնի չաճելու առումով սա հաղթանակ էր թե ոչ, կիմանանք, երբ շարժումը կավարտվի։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, ձեր գնահատականը և արդյոք այն էներգետիկան, որը այս օրերին մենք տեսանք, ձեր գնահատմամբ կարող է առաջիկայում վերափոխվել արդեն և ստանալ քաղաքական պայքարի տեսք։ Ես ուզում եմ հատուկ նշել, որ երբ որ ասում եմ լավա քաղաքականացնեն այդ պրոցեսը, ես նկատի չունեմ քաղաքական պրոցեսը, պարզա դա էլ է քաղաքական պայքար, ես նկատի ունեմ չի կուսակցականացնեն, քանի որ հենց գրավչությունը դրա նա էր, որ քաղաքացիական նախաձեռնություններ, ես պարոն Պողոսյանի հետ համաձայնեմ, ու ուրիշ բանա, բոլոր քաղաքական ուժերը սիմպաթիայի վերաբերում, կողքից համոզված են բոլորը, ինչով կարող էին աջակցում էին, բայց այն, որ իրանք երիտասարդ էին ու չի կուսակցականացնեցին, դա մեծ դեր խաղաց այդ հաջողության մեջ։ Ես համարում այնուամենայնիվ հաջողություն, ես մի քանի օրինակներ ձեզ բերեմ այդ հաջողությունների։ Պատկերացնում եք, Ռուսաստանը այդպես կոնսերվատիվ երկիր, կիսաավտորիտար ռեժիմով,
ու արձագանքեցին, բավական առաք արձագանքեցին, մտահոգված էին, երեկել Մատվիենկոն, գիրեք, այդ դաշնային խորհրդի նախագահը հայտարարել էր, որ այս շարժումը նաև ՌՈՒԵՍ-ի սխալմամբ, իրենց սխալների պատճառով էր։ Ի վերջո կներեք, այդ լրջագույն արդյունքներ են, ես այլ բաներ կարող եմ ասել արդյունքների մասին, այն, որ Washington Post-ից, New York Times-ից սկսած, ավարտված բոլոր առաջատար եվրոպական թերթերից, որ արձագանքեցին, գրեցին ու ոչ միայն այն պատճառով, որ հիշում եք 23-ին առավոտ շուտ ուժեր կիրառվել։ Ուրեմն, իրոք կարևոր խնդիր էր, երկրորդը շատ ժամանակին էր ու կուտակվեցին շատ ու շատ հարցեր։ Ինչ եմ ուզում ասել, իրոք հաջողությունը կար։ Այո, պետք է շարունակել այդ պայքարը, չի կարող կանգնել, մյուս փուլը կգնա, չգիտեմ, կանցնեն քաղաքական դաշտ, կորոշեն, ասենք, դառնալ մի քաղաքական միավորում այդ երիտասարդը, դա իրանց գործն է, բայց այն, որ իրանք շատ նպատակաուղված ու կարևոր թեմա բարձրացրեցին, շատ կարևոր է։ Շնորհակալություն, պարոն Զոլյան, ձեր գնահատականը, ինչում էր հաջողության գաղտնիքը, չասենք հաղթանակի, որովհետև դեռ վաղ է, բայց այն, որ արդեն իշխանությունները քայլ են կատարել, ինչը մինչ այդ բացառում էին, եւ այն անկոտրում կամքը, որով ի վերջո մենք տեսանք այս 15 օրերին, հա, այդ երիտասարդները պայքարեցին, արդեն կարծում եմ համաձայն եք, որ դա ձեռքբերում էր եւ հաջողություն։ Որն էր գաղտնիքը։ Ես համամիտ եմ այստեղ հաշված կարծիքին, որ դեռևս հաջողության կամ հաղթանակի մասին վաղ է խոսել եւ դա գործընթացը, որը շարունակվում է, բայց դուք էլ եւս իրավացեք, որ հաջողություն էր այն առումով, որ հաջողվեց դուրս բերել մարդկանց մի զանգված, որը վերջին տարիների համար աննախադեպ էր եւ ընդհանրապես քաղաքացիական շարժումների համար աննախադեպ էր։ Իհարկե քաղաքական ուժերը նախինում դուրս են բերել եւ ավելի մեծ զանգվածներ են դուրս բերել, բայց այսպիսի մի շարժում, որը կուսակցական չէր, սա շատ կարևոր դիտարկում է, պարոն Գրիգորյան, ես հետ ես համամիտ եմ, որ այո, սա քաղաքական շարժում էր եւ ինչքան էլ մենք ձևանենք, որ քաղաքական չէր, նա քաղաքական էր, բայց այո, նա կուսակցական չէր։ Եվ այս առումով սա հաջողություն էր, ես սոցիալական ցանցերով հետեւում եմ, թե ինչ են մարդիկ գրում, ինչ են խոսում, եւ կա մի նոր զանգված մարդիկ, որոնք նախկինում քաղաքականության ընդհանրապես չէին հետաքրքրվում կամ բոլոր ուժերը հավասարապես նրանց համար անդունելի չէին եւ նրանք կամ գիտեք այս ապաթիկ մոտեցումներ, որ միևնույնն է ոչ մի բան չի փոխվելու, հա, ես սպասում եմ, երբ իմ գրին քարտը կգա, ես կգնամ։ Եվ այս զանգվածի մի զգալի մաս այս շարժումով մտավ հասարակական կամ քաղաքական դաշտ, հա, մարդիկ, որոնք նախկինում որևէ ապագա չէին տեսնում այս երկրում եւ ինչ-որ մի բան փոխելու հնարավորություն չէին տեսնում, նրանք մտան քաղաքական դաշտ եւ սա հաջողություն է։ Ինչու այս անգամ այս շատ տարբերվեց, հա, այս շարժումը նախինում եղած շարժումներից, մի քանի գործոններ նշվեցին արդեն, իհարկե աշխարհակահաղական գործոնը պետք է նաև հաշվի առնել, ոչ թե այն առումով, որ պահանջները ինչ-որ կապ ունեին աշխարհակահաղական գործոնի հետ, այլ պարզապես Հայաստանը այսօր հայտնվել է միջազգային հանրության ուշադրության կենտրոնում, հա, Ռուսաստան արևմուտք հարաբերությունների համատեքստում, անկախ նրանից մենք ուզենք թե չէ, Հայաստանը ուշադրության կենտրոնում է։ Կարծում եք այդ ուշադրությունը նպաստեց, որ այդ երիտասարդները Բաղրամյան պողոտայում ավելի վճռական պայքար էին դարձել։ Իհարկե, երբ որ գիտեք ինչ, երբ ոստիկանը ձեզ ծեցում է եւ մյուս օրը Washington Post-ը այդ ոստիկանի լուսանկարն է դնում եւ սա նաեւ նպաստեց, որ իշխանությունը արդեն հունիսի 23-ից հետո պարզել, որ իշխանությունը չի գնալու բռնի միջոցների, քանի որ նրա համար վտանգը շատ մեծ է, հենց այդ միջազգային ուշադրության պատճառով, հա։ Եվ մի գործոն էլ ասեմ եւ դրանով ավարտեմ, նաեւ Եղերնի 100-ամյակը իր դերը խաղաց, հա, եւ վերջո Հայաստանը հայտնվեց համաշխարհային ուշադրության կենտրոնում եւ մենք հիմա ուսա չբացեմ այս թեման, քանի որ ժամանակ շատ չկա, բայց կարծում եմ, որ սա եւս իր դերը կխաղաց։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան, մեր բանախոսները պարոն Գենոքյանը եւ պարոն Ռուբինյանը խոսեցին թաքնված օրակարգի եւ յետկուլիսային պայմանավորվածությունների մասին այս օրերին, նաեւ հաշվի առնելով Հայաստանում տիրող Սերժ Սարգսյանի բնութագրման գաղջ մթնոլորտը քաղաքական առումով նկատի ունեմ, շատերը կարծում էին, որ անհնար է, որ լինի այսպիսի ինքնաբուխ շարժում, որը կարողանա այսքան օր պայքարել եւ ոստիկանները լինեն աննախադեպ հանդուրժող, բացի հունիսի 23-ից հետո, եւ սա ինչ պայմանավորվածությունների արդյունք է։ Ձեր կարծիքով հնարավոր է նման տարբերակ եւ հնարավոր է, որ մեր իշխանությունները այս շարժումը օգտագործում էին որպես բանակցային ռեսուրս, հենց նույն Ռուսաստանի հետ ինչ-ինչ հարցեր լուծելու համար։ Ոչ թե հնարավոր է, պետք է գիտակցենք, որ ցանկացած խումբ է այդպես աշխատում։ Ի վերջո չմոռանանք, որ հարաբերությունները բոլորի միջև պայմանավորված են տարբեր շահերով։
Եվ եթե միտեվ դու տեսնում ես, որ կարաս քո շահերը առաջ տանես եւ իշխոր քնթիներ լուծես, դու օգտագործում ես եղածը։ Եթե չես օգտագործում, ավելի վատ քո համար։ Բնականաբար երիտասարդները օգտագործեցին այն երևույթը, երբ որ իրենց ծեծն է մեծ ալիք բարձացավ, ավելացավ այդ սոցիալական 7 դրամի խնդրի վրա, նաեւ ազդեցությունը, որ իշխանությունները բռնի ուժ են կերառում, շատերը այնտեղ եկել են միգուցե ոչ թե հոսանքի համար, այլ բռնի ուժ չթուտալու համար, հա։ Տարբեր այս շահերի անելով ավելացնում են իշխանությունները իրենց խնդիրներին, եւ այստեղ պետք է ավելի խելոք բոլորս լինենք մեր շահերը առաջ տանելու։ Ի վերջո ոչ թալանի, դա ոչ թե 7 դրամն է, այլ համակարգի բացելն ու պրոբլեմները, որտեղ թալան չլինի։ Ինչի՞ էսօր հեցերում որևէ բարեփոխում չանելով 20 դրամի միջացնեն, թալան չեն անելու։ 20 դրամից են, չես սկսել թալանը, որ 250 միլիոն վարկե կուտակվի։ Ուզում եմ ասեմ, մենք պետք է գիտակցենք այդ խնդիրները։ Իսկ մնացած հարցերի մասին ուղղակի պետք է մի հատ հոգրի կանդրադարձ անեմ։ Այն գաղափարը, որ ասում եմ փոփոխություններ տանելու նաև կամ մշակույթ, հա, 7-ը քալից բաղկացած։ Դրանց մեջ կա այդ տեսլականը պետք է ունենալ, թիմը պետք է ունենալ ճիշտ ժամանակ, բայց այնտեղ կա նաև մի հատ շատ կարևոր 7-րդ կետը, որը շատերը ոնց որ թե վախենան օգտագործեն այդ իմաստով։ Եթե որ ասում են դու պետք է անպայման մի հատ փոքրիկ հաջողության փորձ ունենաս, որ փոքրիկ հաջողությունը դառնա գրավչական գնալու։ Չորրորդ, հաջողություն կամ հաղթանակ բառից պետք չի վախենալ։ Դա իսկապես հաղթանակ է, ուրեմն ամենակամ ասում եմ հաղթանակ դուռ եւ պատուհան բացելու իմաստով։ Չեմ ասում վերջնական հարցը լուծվել են, չբերեցին, վերևից մեզ նվեր տվեցին եւ ասացին ալևս չեք վճարելու հոսանքի համար, բայց դա այն հաղթանակն է, որը թույլ է տալիս հաջորդ քայլը անել, հաջորդ խնդիրներին անդրադառնալ, հաջորդ փուլին անցնելու ոչ թալանի։ Ի վերջո համակարգերը եթե չողենք, էլի թալանելու են, ու դա եւ գազին է, եւ ջրին է վերաբերվում։ Նույնը արցախյան պատերազմի մեջ եթե նայենք, այո, Շուշիի ազատագրումից ոգևորվեինք, ասենք, չէ, գիտեք, հաջողություն չի, վերջնական հարցը չենք լուծել, վերջում կտեսնենք, թե քանի տարիներ հետո կլուծվի, թե չէ։ Այն հաղթանակն ու հաջողությունը, որը լինում, այդ րոպեին պետք է գրանցես, որի վրա դու հիմնես քո ոտի համար տեղ սարկես, որ հաջորդ քալին ասնես։ Իսկապես դուրը պատուհանը բացվել է, հիմա պետք է մտածենք ոնց այդ երկրորդ, երրորդ քալերը առնենք, որ իսկապես հասնենք ոչ թալանի փիլիսոփայությանը, թույլ չտանք, որ համակարգերը մեզ կերեքեն, թալանեն եւ այլ երկրին։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան, պարոն Ենոքյան, կուզենամ անդրադառնանք արդեն արտաքին, հա, քաղաքական անդրադարձին, այնուամենայնիվ ձեր գնահատմամբ ինչու էլեկտրական Երևանին այդ շարժմանը հաջողվեց այդպիսի լարվածության մեջ պահել արտաքին քաղաքական կենտրոններին եւ առաջին հերթին բնականաբար Ռուսաստանին, որը շարժման առաջին իսկ օրվանից համառորեն այստեղ Մայդան էր փնտրում, գունավոր հեղափոխություն ամերիկյան հետ, կանգամ կոչերին հնչում Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանին երկրից վտարելու շուրջ։ Ինչու էր Ռուսաստանը այդքան անհանգստացած ձեր կարծիքով։ Դեք Ռուսաստանը այդ Մայդան բառը հնարել է եւ շնորհվում է, թե դրա մեջ ինչ որ կախարդանք կա, հա, որ եթե ինչ որ մի տեղին կոչում ես Մայդան, ուրեմն իրավունք ունես այդ երկիր քո զորքերը մցնել։ Ես չգիտեմ, իսկ ինչ էր Մայդան, իսկ ինչի՞ստեղ Մայդան չէր, հա, Մայդան էր։ Ինքնաբերաբար ժողովուրդը հավաքվեց, առաջի քայլ։ Երկրորդ քայլ, ծեծեցին ժողովրդին, հաջորդ օրը ավելի շատ հավաքվեց, այս բոլորը Մայդանի տրամաբանության մեջ են։ Երրորդ քայլ, եկան քաղաքական կուսակցությունները, վերցրեցին այս ամեն ինչ իրենց պատրոնաժի տակ, չեղավ։ Առաջ երկու քայլը եղավ, եւ Ռուսաստանը, ես կարծում եմ, մեծ հաճույքով սպասում էր նաեւ հակառուսական, ուրեմն, կոչերին, ինչը բնական էր, որովհետեւ այս ամեն ինչի հետեւը ցած արտահայտություններ եղան, Ամերիկայի ականջները փնտրել, հա, այս ամեն ինչի հետեւը ռուս կոռուպցիոներ, չինովնիկ Բիբինի ականջներն էին եւ իրաշեք Պուտինի ականջներն էին։ Այսինքն իրանք այս ամեն ինչը սարկեցին, հետո ուրեմն անունը դնում են ամերիկյան, չգիտեմ ինչ, իհարկե իրենց խնդիրների համար։ Եվ ես կարծում եմ համաշխարհային հանրությունն էլ, համաշխարհային մեդիան էլ այս ամեն ինչը պահում էր իր ուշադրության կենտրոնում, զուտ թույլ չտալու ուրեմն Ռուսաստանի կողմից նոր ներգրավում, նոր ներխուժում այս տարածաշրջան։ Աշխարհակաղակական երևի բաղադրիչը սա էր։ Ակնհայտ է, որ այս ամեն ինչը, ուրեմն, գալիս էր նրանից, որ Հայաստանի իշխանությունները չեն կարողանում Ռուսաստանի հետ շփվել հավասարը հավասարի, ուրեմն, հարաբերությունների մեջ։ Նո ինչ-ինչ պայմաններով տրվել են հեսա Ռուսաստանին, լավ, բայց այս ամեն ինչից հետո հիշենք, հա, որ ՌԱՕ-ը հեսա ռուսական պետական ընկերություն է, հա, Ռուսաստանի պետությունը անընդհատ ուզում է թալանել Հայաստանին։ Իմ իմանալով նույն ՌԱՕ-ը կառավարում է նաև Վրաստանի էլեկտրացանցերը, Վրաստանի, որը որ համարում է Ռուսաստանի թշնամին, բայց այնտեղ նման խնդիրներ չկան, որովհետև վրացական իշխանությունները կարողանում են ռուսների հետ բանակցել եւ հետեւել այնտեղի մենեջմենտին։
Շնորհակալություն, պարոն Ռուբինյան, ձեր կարծիքով ինչու էին ռուսները այսքան անհանգստացած և ինչու էր հենց առաջին իսկ օրվանից քարոշչական ճնշում փորձ արում բանեցնել Բաղրամյանում ընթացող գործընթացների վրա։ Նախ մի փոքրիկ անդրադարձ կատարեմ հաղթանակին նորից, և սա ուզում եմ ասել ոչ որպես կուսակցության անդամ, այլ որպես քաղաքացի։ Այո, սա բարոյական շատ լուրջ հաջողություն էր, սա գրավական էր մեր ապագայի և մեծ հույսեր են ներշնչում, որ ապագայում ամրիշ լավ կլինի, բայց ես ինչու եմ ես դեմ հաղթանակ բառը օգտագործելու, որովհետև հենց այս պահին Ազատության հրապարակում նստած են մարդիկ, այդ թվում հացադուլ հայտարած մարդիկ, ովքեր շարունակում են ներկայացնել իրենց պահանջները և փաստացի իրենց սկզբնական պահանջները չեն համարում բավարարված։ Ասել, որ սա հաղթանակ է, նշանակում է ասել հացադուլ հայտարած մարդուն, որ նրա պայքարը ոչ այնքան արդարացված է։ Եվ ես անկախ նրանից, թե ինչպես են վերաբերվում ներկայումս տեղի ունեցող, այդ այդպիսի կարծիք ունեցողները քիչ չեն, հենց այդպես մտածողները, եւ նաեւ դա է պատճառը, որ Ազատության հրապարակը այսօր այդքան էլ բազմամարդ չէ։ Ասեմ, ես անձամբ ինքս էլ առանձնապես չեմ կիսում իրենց ընտրած պայքարի մեթոդը, բայց որպես քաղաքացի ես ուղղակի չեմ կարող անվանել մի բան հաղթանակ, որի համար դեր հացադուլ հայտարած մարդ պայքարում է Ազատության հրապարակում ընդ որում արդարացի պահանջով։ Հիմա Ռուսաստանի հետ կապված հարցին, նախ փաստենք մի բան, հա, Ռուսաստանը այս գործընթացի մեջ ներգրավել է անուղղակիորեն, այսինքն երբ որ դուք սկզբից ասացիք, որ սա ոչ քաղաքական և ոչ աշխարհաքաղաքական շարժում էր, ես դրա հետ համաձայն եմ մասնակիորեն, չնայած պահանջները ի սկզբանե եղել են ոչ քաղաքական դեմքերի կողմից են դրվել և եղել են ոչ աշխարհաքաղաքական, փաստ է, որ դրանք ունեցել են քաղաքական և աշխարհաքաղաքական հետևանքներ, հա? Այսինքն փաստ է, օրինակ որ Պերմյակովին հանձնեցին Հայաստանի Հանրապետությանը, դա աշխարհաքաղաքական երևույթ է։ Իդեպ իշխանությունները հակառակն են նշում են, որ այդ համաձայնությունը կայացված էր վաղորոք։ Ես չեմ պատրաստվում ցիտել եւ Սերսարքյանի Մոսկվա կատարած այցելության ընթացքում։ Իսկ ինչ վերաբերում է Ռուսաստանի արձագանքի, պետք է հասկանալ ինչ տիպի պետություն է Ռուսաստանը, հա, եւ որ իրողության մեջ է այն գործում։ Ես մի քիչ ավելի կխոսեմ։ Մեկ նախադասությամբ հետո ձեզ Ռուսաստանը փաստացի վախենում է իր շրջակայքում յուրաքանչյուր ժողովրդավարական գործընթացից, որովհետև ժողովրդավարական գործընթաց նշանակում է ժողովրդի իշխանություն, իսկ երկիր, որում կա ժողովրդի իշխանություն, չի կարող լինել այլ երկրի վասալ։ Շնորհակալություն։ Պարոն Գրիգորյան, ձեր գնահատմամբ այս ողջ գործընթացից Հայաստանի իշխանությունները, անկախ նրանից, արդյոք իրենք ունեին որևէ առնչություն այս շարժման հետ, թե չկար նման բան, որովհետև այդ մասին ևս այսօրերին հրապարակումներ են լինում, ձեր կարծիքով որքանով իշխանություններին հաջողվեց Բաղրամյանը որպես բանակցային ռեսուրս օգտագործել Ռուսաստանի հետ մեր ցավոտ խնդիրների քննարկման շուրջ։ Նույն մենք տեսանք, որ այս օրերին 200 միլիոն դոլարի ռազմական վարկ Ռուսաստանը հատկացրեց, նշեց քիչ առաջ պարոն Ռուբինյանը Պերմյակովի վերադարձը, մեր Հրաչյա Հարությունյանի արտահանձման հետ կապված, և նաև այս օրերին խոսք է գնում չհրապարակվող այլ աջակցության մասին, որ ռուսները խոստացել են տալ մասնավորապես զինված ուժերին։ Ես մտահոգված եմ, համոզված չեմ, որ դա արդյունք է մեր իշխանությունների քայլերի, օրինակ այս օգտագործելով այս իրավիճակը, որ մեր իշխանությունները ասացին, արագացրեք ռուսներ, արագացրեք օրինակ այն 200 միլիոնի վարկը, գիտեք այդ զենքի տեսակների վաճառքը Հայաստանի համար, այդ պայմանագիրը, չէ՞, վարկային պայմանագիրը նախաստորագրվել է փետրվար ամսին։ Ու ես համոզված չեմ, որ այդ արագացում այդ պրոցեսի կապված է մեր իշխանությունների հաջող աշխատանքի, որ իրենք դա օգտագործեցին։ Ես կասեի այդպես, Ռուսաստանը մտահոգվեց ու առաջ բերեց այդ հարցերը ավելի արագացված տեմպով, նույնիսկ գիտեք, չէ, հիմա իրենք ակնթարթ են անում, ասում են ամենաժամանակակից զենքեր կարող է ձեզ տանք և այլ, իրանք մտահոգված էին։ Հիմա ես ուզում եմ հասկանալ այս սրա մեջ այդ համեմատ հաջողությունների մեր հարաբերությունները Ռուսաստանին, որն է մասնաբաժինը մեր իշխանությունների։ Իրոք իրանք համարձակվեցին այդ հարցերը դնել։ Ես այդ շարժումը օգնեց դրան, այսպես ձևակերպեմ։ Շարժումը միանշանակ օգնեց, որ առաջ գան այդ հարցերը, բայց ես համոզված չեմ, որ ստեղ կա իշխանությունում լումա, ասենք, համոզված չեմ, որ ասենք մեր պաշտոնյաները զանգեցին բարձր մակարդը, զանգեցին Ռուսաստանին, ասել, տեսակ ինչ է կատարվում,
առատ լուծեք այդ հարցը։ Այ եթե ես ձեւի լինի կամ լիներ, չգիտեմ, ես իրոք շատ ուրախ կլինեի ու համաձայնեմ, պետք է օգտվել, որ Ռուսաստանը հասկանա ինքը երկու սուբյեկտ ունի Հայաստանում։ Ի դեմս իշխանության ու պարզ նախագահի, մեր վերտիկալը, գիտեք, որ նա նախագահի ու եւ ի դեմս հասարակության։ Ռուսաստանում դա հասկացան։ Հիմա պետք է մեր իշխանությունները հասկանան, որ դա պետք է օգտագործեն։ Ի դեպ ասեմ ձեզ, այս խնդիրները Ռաուեսի հետ, Գազպրոմի հետ բոլորը ունեն, ամբողջ աշխարհում, որտեղ կա Գազպրոմ, Ռաուես, անընդհատ այդ վեճեր են։ Այ ժողովուրդը չհանդուրժեց, շատ կարևոր է, դա ենթագիտակցաբար չհանդուրժեց երկու կոռուպցիոն համակարգեր՝ ռուսական եւ հայկական։ Երբ որ մենակ հայկականը, այո, ինչ որ պայքարում ենք, ինչ որ իրոք դիմանում ենք, բայց եկավ ռուսական կոռուպցիոն համակարգը, օրինակ նույն համակարգում, եթե 10,000-ով բավարարվի մեր չինովնիկը, Ռուսաստանի այդ նույն դիպինը 60,000 աշխատավարձով ինքը ասում է, ի՞նչ քիասի երկիր ես եկա։ Ինքը բաց դա ասում է։ Հասկացա՞ք ինչ եմ ուզում ասել։ Այդ երկու կոռուպցիոն համակարգը մենք չենք հանդուրժի, պարզ է դա։ Շնորհակալություն, պարոն Զոլյան, ձեր դիտարկումը։ Ես նախ անդրադառնամ հաղթանակ հաջողություն եւ այլն այս բանավեճին։ Եկեք հետ չգնանք անընդհատ, սա արդեն կարծեք այս հարցին ամփոփ գնահատականը տրվեց, զրույցը շարունակենք առաջ աշխարհակաղակական Ռուսաստանի հետ հարաբերությունների հետ։ Այնուամենայնիվ մի նախադասությամբ ես ասեմ, որ այն իշխանությունները արեցին, դա ոչ թե զիջում էր, այլ դա շատ լայն տարածում ունեցող տեխնոլոգիա է, երբ որ ինչ-որ մասնակի զիջումներ են արվում, երբեմն կեղծ զիջումներ, շարժումը պարակտելու եւ դրա հետ, այսպես ասած, հա չեզոքացնելու համար։ Ինչ որ չափով դա իշխանություններին հաջողվեց, բայց ինչ որ չափով նաև չհաջողվեց եւ հենց սա է հաղթանակը, որ մարդիկ մինչեւ հիմա շարունակում են պայքարել։ Եվ իհարկե ուրիշ հաղթանակներ գրանցվեցին, որ օրինակ Բաղրամյանը երկու շաբաթ փակ էր, որ Սերժ Սարգսյանի առաջարկը բանակցել չընդունվեց, սա շատ լուրջ հաղթանակ էր, շատ որ ժամանակներին կբացատրեմ թե ինչու եւ այլն։ Ռուսաստանի գործոնը, Ռուսաստանի վերաբերյալ պետք է հիշենք, որ ի վերջո ռուսական ԶԼՄ-ները աշխատում են առաջին հերթին ռուսական Ռուսաստանի բնակչության համար, հայ Հայաստանի 3 միլիոնանոց բնակչությունը նրանց համար երկրորդական նշանակություն ունի։ Եվ նրանց պետք է համոզել Ռուսաստանի բնակիչներին, որ Երևանում տեղի ունեցողը դա Մայդանն է, հենց այդ վատ իմաստով, որ ամերիկացիներն են, հա, իշինեմ, ամերիկացիների ականջներն են, թե մարմնի այլ մասեր են, եւ ինչքան էլ մենք համոզենք, հա, որ չէ, այդպես չի, մենք այստեղ Ռուսաստանի դեմ պահանջներ չենք դնում եւ այլն, ռուսական ԶԼՄ-ները շարունակելու են այդ քաղաքականությունը, որտեւ դա պետք է իրենց ներքին քաղաքական նպատակներով։ Այլ հարց է, որ Ռուսաստանի իշխանությունը շատ ավելի այդ իմաստով պրագմատիկ է։ Եվ այստեղ ինձ թվում է, որ ինչ տեղի ունեցավ, տեսնելով, որ Հայաստանում վիճակը կարող է դուրս գալ վերահսկողությունից, նրանք վերջապես լսեցին այն ռուս փորձագետներին, որոնք վաղուց արդեն ասում էին, չի կարելի Հայաստանի հետ այսպես պահել, հա։ Ես ճանաչում եմ ռուս քաղաքագետներ, որոնք արդեն մի տարի, երկու տարի առաջ գրում էին, որ չի կարելի այսպես։ Հայաստանը մեր դաշնակիցն է, պետք է նրա հետ վարվել ինչպես դաշնակից։ Բայց ամենը 6 ամիս առաջ հիշենք նույն Պերմիակովի Գյումրու դեպքը, երբ էլի ընդվզում էր հսկայական, ռուսները նման վարկագից չդրսևորեցին եւ չգիտես ինչու չլսեցին ձեր ասած փորձագետներին։ Առաջիններ, հա, արդեն Գյումրու դեպքից հետո այդ առաջի ձայները սկսեցին լսվել։ Հիմա, բայց այն ժամանակ էլի կարողացան մեր իշխանությունները եւ երևի ներկայացրեցին որպես ինչ-որ մի խումբ խուլիգաններ եւ այլն։ Հիմա նրանք համոզվեցին, որ եթե այս մոդելը հարաբերությունների չփոխվի, ապա իրոք նրանք կարող են Հայաստանը կորցնել։ Եվ կարծում եմ սա է, իսկ մեր իշխանությունների դերը ես այստեղ չէի գերագնահատի, որտեղ ինձ թվում է, եթե հենց Ռուսաստանում այդ որոշումը չլիներ, մեր իշխանությունները ինչ լանեին, այդ նոր վերաբերմունքը չէր լինի։ Շնորհակալություն եւ այս հարցի հետ կապված պարոն Պողոսյան, ձեր դիտարկումները, խնդրեմ։ Նայեք, առաջին մի բանը ասեմ, որ փորձեմ ձևավորել դաշտը, որը նաեւ միտքս պարզ լինի։ Ես հասկանում եմ, որ մարդիկ չեն փորձում միտքը մբռնել, որ ասում ես հաղթանակ դուրս պատուհան բացելու, ընկանում են ուրիշ հաղթանակ։ Եթե որ մարդը ասում է, ես հացադուլ եմ անում, որ մարդիկ կան, դա չի վերաբերվում նրան, որ հարցը լուծվել է թե չլուծվել, ինքը իր խնդիրներն է անում։ Եթե որ ուկրաինական մամուլը գալիս էր այստեղ եւ Մայդան էր քնտրում, ոչ թե անում էր դա հանուն Հայաստանի, հանուն ժողովրդավարության կամ հանուն ինչ-որ բանի, հանուն իր շահերի էր անում եւ միայն եւ միայն։ Նույնիսկ այդ Ուկրաինան, որը Միքայելն նաեւ դա նշեց 101-ի հետ կապված, ընդհանրապես 1 2 3 ինչ-որ լուսաբանող բաները ներել անելու անում, հա, այդքան մտահոգ էին մեզնով, երևի մի քիչ այլ բան են։ Ցանկացած մեկ իր շահերից է առաջնորդվելու։ Բնականաբար այստեղ խմբերը տարբեր էին, կամ մեր խմբը, որը երիտասարդներ է, բողոք հասարակությունն էր, փորձում էին իրենց շահերից ամեն ինչ անելով եւ առաջ տանելով, որոնք բոլորիս էր հետաքրում խնդիրները։ Իշխանությունները իրենց շահերը ունեին։ Ես վստահ չեմ, որ մենակ Պրիմիակով, Ռաչա Հակոբյան, չգիտեմ, Զենքի խնդիրներ եւ այլն։
Պրիմյակովի մասին 3 շաբաթ միջև այդ դեպքերը արդեն մամուլում կար, որ ռուսական կողմը պատրաստվում է գործերը փոխանցել, այնպես որ ես չգիտեմ դրա հետ էր արագությունը թե ոչ, բայց ինչ-որ մի հատ այդպեսի նոր կար։ Զանգերը բանակցվել են, իրանք էլ լավ գիտեին ինչի մասին էր, ինչ էր հուլիսը, որտեղ բոլորը ասում էին օլիմպիական խաղերը ավարտվեն, կարող է իրավիճակը սրվի։ Սա նաև Ռուսաստանի այլ գլոբալ հարցերը լուծելով արագացնում է, որ վերի այստեղ փորձի իշխոր իր ստատուս կոյի խնդիրները, բայց իշխանությունները վստահ չեն, որ նաև այլ երկր շահերի ձելնելով անում են, եթե կարողանում են, ինչի մենակ բիբինը, այնտեղ գողացել է գլանդունչիկը ավելի շատ, 3 անգամ շատ, 250 միլիոն, պարտի 200 միլիոն ձևավորել է գլանդունչիկը, ոչ թե բիբինը։ Մենք մոռացել ենք, բիբինը սարքել ենք ընդամենը անվանման խնդիր, բայց իրական նույնիսկ գողությունների հիմքը այնտեղ է դրվել, և նաև շատ ու շատ հայերն էլ իրանց հետ, հա, բանանելով։ Այսօր դրությամբ տարբեր շահեր կարող են անել, վերջում պարզվի, որ մի հատ շատ լավ էլ տեղացի իշխանավորը դառնալու գնորդը այս համակարգին։ Չգիտեմ ինչ շահերի խնդիր է եղել, բայց բոլորը փորձել են օգտագործել իրենց համար։ Ռուսաստանը բնականաբար փորձեց տանի այն դաշտը, ինչպես Միքայել ասաց, իր բնակչության համար, մի հատ մեղադրի Ամերիկային և բոլորին ասի, այնտեղ նայեք, տեսեք ինչ իրավիճակ, մեր ամբողջ ընկերներին ճնշում են, և նրանից հետո նաև իրենց համակարգերի համար երևի խնդիրներ կբարձրացնեն, կլուծեն ներքին իմաստով, թե ինչ պետք է անեն կամ ոնց պետք է կառավարեն։ Ուրախ եմ, որ ի վերջո քիչ-քիչ բոլորը գիտակցեցին, որ իրենց այն նախնական օգտագործման խնդիրները չի անպատասխանում իրականության, և մենք հիմա կարող ենք իսկապես ձևավորել մի դաշտ, որտեղ մենք մեր շահերից առաջնորդով մեր խնդիրներով զբաղվենք, այլ ոչ թե այլ աշխարհակահաղական խնդիրներին հարցը բերենք մեր օրակարգ, մեր սոցիալական խնդրի լուծման համար։ Շնորհակալություն պարոն Ենոքյան, պարոն Պողոսյանի խոսքից ես հասկացա, որ ձեր գնահատմամբ փաստորեն Ռուսաստանի կողմից այս օրերին այսպես թվացյալ զիջումները իրականում կապ չունեին այս ամեն ինչի հետ, և այդքան էլ հիմա երբևէ մի բան չի զիջի հանուն սիրած Հայաստանի համար կամ չգիտեմ իր չէ, դե իր շահերից ելնելով զիջում անելու մասին իր խոսքը, պարոն Ենոքյան, այս օրերին խոսք է գնում Հայաստանում ռուսական ռազմաբազայի գործունեության ժամկետի երկարաձգման մասին, արդյոք սա ինչու է հենց հիմա այս հարցը քննարկվում, ինչով եք դուք պայմանավորում, և արդյոք դա կապ ունի այս ընթացող պրոցեսների հետ։ Ոչ, այս պրոցեսների հետ, այսինքն եթե էլեկտրոէներգիայի նկատի ունենք, կապ չունի։ Ռուսական ռազմաբազայի գործունեության ժամկետը, ես ինչքան գիտեմ, 2049 թվականին ավարտվում, 49-ը։ Եվ հիմա այդ հարցը բարձրացնել, այսինքն ժամկետի ավարտից 35 տարի առաջ, թվում է թե անհեթեթ է։ Բայց եթե հասկանանք, որ այդ հարցը բարձրացնելով, դրա շուրջը անհրաժեշտ PR անելով, ուրեմն բերվում է ընդհանուր Հայաստանի միլիտարիզացիայի խնդրին, բերվում է ընդհանուր ռեգիոնում ռուսական ռազմական ներկայության անհրաժեշտության ապացուցման խնդրին, ապա բնական է, հասկանալի է ինչու է հիմա այդ հարցը բարձրացվում։ Ռուսաստանը այստեղ ուզում է, ուրեմն, ինչ-որ մի նոր ռազմական մրցավազք։ Եվ գիտեք, այս 200 միլիոնը, որ Հայաստանին է տալիս, ավարկը, պարզ է, չէ, թե այս 200 միլիոնը Հայաստանն է տալիս, դրա դիմաց Ադրբեջանը վախենալու է Ռուսաստանից մի միլիարդի զենք նորից գնի։ Այսինքն, այս վարկը տալով այնտեղ փող աշխատում Ռուսաստանը, հա, մենք այս լավ հասկանում ենք, նորմալ ռազմաքաղաքական դրամաբանություն։ Նկատի ունեմ, այս թվացյալ զիջումները անելով ստացվում է, որ Ռուսաստանը ավելի է ամրապնդում դիմացը փոխարենը իր դիրքերը այստեղ։ Այո, իհարկե, նո գոնե զենքի հարցով, այո, ինչքան Հայաստանում շատ զենք լինի, ինչքան Հայաստանը ավելի միլիտարիզացված լինի, այնքան Ադրբեջանն է ավելի միլիտարիզացվելու, և այնքան ավելի Ռուսաստանի անհրաժեշտությունը ռեգիոնում տարփողվելու է, այնքան Ռուսաստանը պնդելու է, որ ինքը այս ռեգիոնում ունի առաջի գիշերվա իրավունք, այսինքն եթե հանգարց երկու կողմերը իրար հետ փորձեն վիճել, ինքը պետք է գնա և երկու կողմերի հետ էլ հարցերը լուծի։ Ես կարծում եմ, այստեղ սովորական ընթացիկ աշխատանք է Ռուսաստանի կողմից, և իհարկե դա պայմանավորված է ընդհանուր ռուսական քաղաքականությամբ, իհարկե դա պայմանավորված է Ուկրաինայում Ռուսաստանի որոշակի նահանջով, այսինքն Ուկրաինայում հիմա չեն գնում, չէ՞, ռազմական գործողություններ, բնական է պետք է գտնել այդ գործողությունների համար այլ դաշտ, և Հարավային Կովկասը Ռուսաստանի համար հրաշալի նման դաշտ է, մանավանդ եթե հայերն ու ադրբեջանցիները իրար հետ կռվեն, ստեղ ռուսական զինվոր չի կռվելու, ստեղ ռուսական զորք, ռուսական զենք ներողություն կռվելու է, որովհետև այդ զենքը արդեն մատակարարված է, երկու կողմին էլ մատակարարված է, հա, այսինքն այստեղ Ռուսաստանը շատ հանգիստ ունի գործունեության պլան, և ես կարծում եմ, ուրեմն անհրաժեշտության դեպքում այդ պլանը կարող է նա իրագործել։
Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, եւ այս հարցի հետ կապված կուզենայի ձեր կարծիքը լսել։ Ռազմաբազայի գործունեության երկարաձգումը ձեզ որքան ինչու այդ հարցը հիմա առաջացավ։ Պարզ է, Ռուսաստանը մտավախություններ ունի, որ տրամադրությունները Հայաստանում կփոխվեն։ Իդեպ ինչեր հետագրքիր։ Երբ որ ռոպագանդիստական այդ ռուսական մեքենան աշխատում է, նաև այդվում մեր երկրների վրա, իրենք տեսնում են, որ օրինակ Ուկրաինայում նույնիսկ այսօր ինչ որ չափով դա անցնում է, ինչ որ խավեր Ուկրաինայում, նույնիսկ այն մարդիկ, ովքեր պրո ուկրաինական են, ասենք անկախության հետապնդում են, ուժում են, որ ուժեղանա, այնուամենայնիվ աշխատում են, բայց դեռ Հայաստանում շատ հետաքրքիր է, իրենք հասկացան, որ չի ազդում, օրինակ երբ որ իրենք սկսեցին տարածել այդ լուրեր, փորձեցին վարկաբեկել այդ շարժումը, չանցավ հայերի մեջ, բոլորը իրենց քննադատում էին, չէին համաձայնում, նույնիսկ ես կարող եմ ասել մարդկանց, որ ակնհայտ պրոռուսական դիրքորոշում ունեցող նեղանում էին, ես ոնց ասում այդ երիտասարդները ազնիվ հարց բարձրացրեցին, այդ ինչ չեք գրում իրենց մասին, չէ՞, այն վեստի թղթակիցները, իք բոլորին խնդրում էին, որ դուրս գան այդ հրապարակից, հայ ժողովրդի հետ չանցավ, դա է պատճառը, որ իրենք նաև այդ պատճառով լուրջ մոտեցան այսօրվա իրավիճակում, հիմա այդ խոստումները նաև ուզում են պարզը, ես համաձայնում, ամրապնդել, բայց ես այնուամենայնիվ ուզում եմ մի արդյունքի մասին էլ խոսել այդ շարժման, շատ են արդյունքները, բայց մի արդյունքի կարծես թե փոքր, բայց շատ կարևոր, դու գիտեք ինչ ասեց, ինչ հայտարարեց այդ հանձնաժողովը, որ կարգավորում է այդ գները, զարմացած է, առաջին անգամ իբր ինքնուրույն քայլ արեցին, ասեցին այդ էլեկտրոցանցերը եւ ՌԱՈՒԵՍ-ի դոչկան որոշում ընդունեցին, որ երբ որ ֆիզիկական անձը, իրավական անձը անցենց կացնում էլեկտրականություն իր մոտ, բացի անցկացման համար գումարի, պետք է մուծեն նաև այդ սարքավորումների գումարը 5 տարվա ընթացքում եւ այլ վայր, ինչ որ SDB որոշում, ու մենք մերժեցինք երկրորդ մասը այդ որոշման, նույնիսկ դա, որ իշխանությունները վախեցան ու հիմա ավելի ուշադիր կլինեն, նաև հաղթանակ է, հատուկ ուզում եմ նշել, կարծես թե այս ընդհանուր պրոցեսի մեջ, մեծ պրոցեսի մեջ այդ փոքր որոշումները ուշադրությունից վրիպում են, պետք է ուշադրություն դարձնենք, հնչեցումը ու իրոք այդ մեծ ուժեղ միտինգները, ես քանակի մասին չեմ ասում, հենց ինտենսիվության իրանք, որակի բերեց նրան, որ գոնե զգուշեն հիմա, գոնե զգուշեն, հիմա 100 անգամ կհաշվեն, ասենք վաղը, մեծ գաղտնիք չի, որ պարբերաբար գազի գինը բարձրացնում են, այդ մեծ գաղտնիք չի, չէ, տարբեր ձևերով, տարբեր ձևակերպումներով, հիմա 1000 անգամ կմտածեն, ասենք գազի գինը բարձրացնելու համար, նույն ջրի հետ կապված ակագինը, կարծեք թե թանկացնելու հայտը ընկերությունը ինքը հետ վերցրեց, նաև թերևս դա էլ կապ ուներ այս շարժման հետ, պարոն Զոլյան, ամեն դեպքում ձեր գնահատմամբ այդ բանախոսները խոսեցին, որ կար նաև այլ օրակարգ եւ նաև նույն շարժման նախաձեռնողները ասում էին, որ եթե իշխանությունները չանեն, չանցան մեր պահանջներին, մենք արդեն կհնչեցնենք իշխանապողության կոչեր, ես ուզում եմ հիշեցնել, որ սա ասվեց դեռ հունիսի 19-ից առաջ, ըստ ձեզ ինչու այնուամենայնիվ դա տեղի չունեցավ, կարծեք 3 ընդամենը 1-2 այդպես կոչ հնչեց, ինչու այս օրերին այդպես էլ քաղաքական շեշտադրումներ, թեկուզ նույն կազմակերպիչների շուրթերով չհնչեցվեցին, որն էր պատճառը, որ օրակարգը փորձ արվեց ամեն գնով պահել զուտ սոցիալական տիրույթում։ Գիտեք, կարծում եմ, այստեղ երկու կողմ կա, հա, մեկը նաև որ օբյեկտիվորեն նման պահանջներ դու պետք է առաջ քաշես այն պահին, երբ որ քո շարժումը ամենաուժեղն է, հա, այսինքն եթե այսպեսի առաջ պահանջներ առաջ էին քաշվում, պետք է առաջ քաշվեին այն պահին, երբ Բաղրամյանում մաքսիմալ քանակությամբ մարդիկ էին, ասենք հունիսի 28-ին, հա, այսինքն այդ պահին գուցե այդ պահանջը եթե առաջ քաշվեր, շատ ավելի էֆեկտիվ լիներ, այսօր երբ որ ավելի քիչ են մարդիկ, նման պահանջը ինձ թվում է հակառակ էֆեկտը կարող ունենալ, այլ հարցը թե ինչի այն ժամանակ առաջ քաշվեց, կարծում եմ այստեղ խնդիրը այն է, որ ընդհանրապես մեր հասարակության մեջ որոշակի այսպիսի մոտեցում է ձևավորվել, այդ թվում նաև իշխանության կողմից որոշակի գաղափարական ճնշման արդյունքում եւ նաեւ որոշ ԶԳՄ-ների, որոնք տեսականորեն անկախ են, բայց իրականում այնքան էլ անկախ չեն, որ այ գիտեք, եթե քաղաքականացնում եք, դա շատ վատ է, պետք է զգուշ լինել, ամեն կերպ դրանից խուսափել եւ ամեն գնով պահել ուրեմն քաղաքացիական շարժում, առանց հասկանալով, որ իրականում քաղաքականացնելը եւ կուսակցականացնելը տարբեր բաներ են, եթե դու ասում ես, որ գիտեք, եթե իշխանությունը ի վիճակի չէ այս հարցը լուծել, նա պետք է հրաժարական տա, դա չի նշանակում, որ դու կուսակցական պահանջ ես առաջ քաշում, պարզապես դու ասում ես, եթե այս մարդը իր աշխատանքը չի կարողանում կատարել, պետք է դուրս գա,
Հետո արդեն, երբ որ այս մարդը հրաժարական տա եւ նոր քննարկում լինի, թե որ կուսակցությունը կգա, սա ուրիշ խնդիր է, բայց համենայնդեպս այստեղ հրաժարականներ մահանջելը միանգամայն տրամաբանական էր։ Գուցե առաջի փուլում, եթե ոչ, ասենք, նախագահի ու վարչապետի, գոնե կոնկրետ այն պաշտոնյաների, որոնք անմիջականորեն, բայց Հայաստանի պետության պաշտոնյաները, ի վերջո Բիբինը մասնավոր մարդ է, հա, բայց ասենք նույն էներգետիկայի նախարարը, այդ հանձնաժողովի նախագահը, նախորդ էներգետիկայի նախարարը, հա, նրանց մասին, ասենք նրանց հրաժարականի եւ գուցե նաեւ ինչ որտեղ, ասենք, քրեական հետապնդման, որ պարզեն, ի վերջո, եթե գուցե ակնհայտորեն այնտեղ լուրջ խախտումներ են եղել։ Ինչի այդ խախտումները չեն նկատել։ Ուղղակի վատ են ասում։ Չեղան, թեկուզ այդ մակարդակով գործիչների հրաժարականի պահանջ ձեր կարծիքով։ Գուցե համարեցին, որ այդ պահանջը չափազանց մանր է, հա, ասենք այդ մակարդակի գործիչի պահանջ, հրաժարականի պահանջը։ Չգիտեմ, դա պետք է արդեն հենց անմիջականորեն շարժման մասնակիցներին հարցեն։ Շնորհակալություն, պարոն Ռուբինյան, 3 ազատության հրապարակում ցուցարարներից մեկը առաջարկ հնչեցրեց այս շարժման հիմքի վրա քաղաքական կուսակցություն ստեղծել եւ արդեն այդ ձևով պայքարել տանել շարժման հետագա ընթացքը։ Դուք որպես նորաստեղծ քաղաքական կուսակցության ներկայացուցիչ, ինչ եք կարծում, որքանով է արդյունավետ շարժման նման տրանսֆորմացիան եւ դա ինչ ուր կհանգեցնի, այսինքն ինչ կտա դա։ Այդ հարցին պատասխանելու համար սկզբից պետք է հասկանալ, հա, այդ ստեղծվելի կուսակցության մեջ ովքեր են մտնելու, ինչ հիմքով, ինչ սկզբունքներով է գործելու այդ կուսակցությունը, ինչ սկզբունքներով է այդ շարժումը վերածվելու կուսակցության, քանի ես դա չգիտեմ, գնահատական չեմ կարող տալ, բայց ամեն դեպքում իմ կարծիքով յուրաքանչյուր դեպքում, եթե ստեղծվում է առողջ կուսակցություն, դա միայն լավ է։ Ու նաև կուզենայի անդրադառնալ չքաղաքականացնելու մասին, չէ, հրաժարական չպահանջելու մասին, հա։ Տեսեք, իմ կարծիքով Հայաստանի հասարակության հիասթափությունների մի շատ մեծ մասը եկել է հենց նրանից, որ հրաժարականի պահանջ են ներկայացրել ուժեր, որոնք ի վիճակի չեն եղել ու չեն ունեցել բավարար ռեսուրս այդ իշխանապողությանը, հա, այդ հրաժարականին հասնելու համար։ Այսինքն հավաքել են 20,000 մարդ, խոսացել են երկու շաբաթ, ասել են հաջողություն, գնում ենք տուն։ Բազում անգամներ մենք տեսել ենք դա։ Հրաժարականի պահանջը պետք է ներկայացնի մի ուժ, որը ա ի վիճակի է պայքարել այդ պահանջի կատարմանը հասնելու համար, և բ ի վիճակի է այդ հրաժարականից հետո առաջարկել մի նոր բան, եթե թեկուզ ոչ հենց ինքը պահանջ դնող, ապա պետք է իմանա, թե ով կա, որ կարող է փոխարինել այս մարդուն։ Հիմա տվյալ դեպքում մենք ունենք երիտասարդներ, որոնք հա պորտկում էին ունեցել, որոնց չէր համապատասխանում իրենց պատկերացումներին ոչ իշխանությունը, ոչ մեր քաղաքական կյանքը, բայց միևնույն ժամանակ նրանք չունեին հստակ ձևավորված, հա, կառույց, չունեին հստակ ձևավորված գաղափարներ այն առումով, որ շատ տարասեր էին, հա, այնտեղ կային անարխիստներ, նացիոնալիստներ եւ այլն եւ այլն։ Եվ չկային ակնհայտ լիդերներ, այսինքն ինչպես կարող է մի ուժ, որը այս ամբողջ խառնուրդն է եւ շատ լավ խառնուրդ է, շատ հաճելի խառնուրդ է, մաքուր, հա, բայց միևնույն ժամանակ ոչ կարգավորված, ինչպես նրանք կարող էին հրաժարականի պահանջ ներկայացնել, որը միջայլոց շատ տրամաբանական պահանջ կլիներ, եթե այդտեղ կանգնած լիներ ոչ թե այս մարդկանց հանրույթը, հա, այլ կոնկրետ ինչ-որ ձևավորված ուժ։ Ճիշտ է, բայց նույն տրամաբանությամբ ինչպես կարող էին պահանջել սակագնի որոշումը չեղարկելը։ Եթե չէին կարող հասնել եւ եթե չունեին այլ ընտրանքային տարբերակը, ինչպես կարող է դա տեղի ունենալ, բայց ինչևէ ձեր ժամանակը սպառվեց, շնորհակալություն, քիչ անց ձեզ նորից խոսելու հնարավորություն կտամ։ Պարոն Պողոսյան, ձեր կարծիքով այնուամենայնիվ ինչու այս օրերին, այսպես նույն շարժման մասնակիցները շատ վախենում էին քաղաքական կուսակցություններ, կուսակցականացում եզրույթներից, որն է պատճառը արդյոք այն, որ մեզանում քաղաքական կուսակցությունները այնքան հեղինակազրկված են, որ նույն շարժման անդամները չէին ցանկանում կուսակցականացման այդտեղ էլեմենտներ ներմուծելու արդյունքում նաև հեղինակազրկել իրենց շարժումը։ Ինչու էին այդպես բոլորը խուսափում կուսակցականացումից։ Ի վերջո կարող էր այդ շարժմանը միանալ ոչ թե մեկ կոնկրետ քաղաքական ուժ, այլ մի քանի քաղաքական ուժեր, որոնք ընդդիմադիր հայացքներ էին կրում եւ ինչ որտեղ ուղղորդեին այդ շարժումը, որը որոշակի պահից առաջնորդի բացակայության արդյունքում ըստ էության սկսեց մարել։ Նայեք, ձեր հարցը փորձեմ այլ ձևով ներկայացնել, որտեղ մի քիչ ոնց որ թե այն ռուսական կամ ուկրաինական մամուլի ներկայացուցիչներն են, թե Մայդան կա այստեղ, թե ոչ։ Ինչ կով ասել, որ վախենում էին։
ճիշտ ձևով հաշվարկեին արել, որ եկեք նայեք տեսնենք, երբ որ քաղաքական կուսակցությունները պայքարում են որևէ բանի չեն հասնում։ Իսկ մենք ունենք քաղաքացական շարժում, կլինի Մաշտոցի պողոտա 150 դրամ եւ այլն հաջողություն են հասնում։ Ինչի այդ հաջողության ճանապարհը չընտրենք, այն ընտրենք այն պարտությունների ճանապարհը։ Ուղղակի խնդիր չեմ տենում։ Միգուցե շատ ճիշտ հաշվարկ է եղել։ Երկրորդ, ընդունում եք, որ այդ պարտությունների ճանապարհն էր տանում, կուսակցականացում նշանակում էր պարտությունների ճանապարհ։ Նայեք, քաղաքական ուժերը հեղինակազրկված են։ Կուսակցությունը եւ հասարակական կազմակերպումները դրանք ինստիտուտներ են։ Եթե ինստիտուտ է ձևավորվելու, որը կունենա իր առաջնորդը, խմբերը, աշխատանքը, փորձագետները եւ այլն, դա այլ մոտեցում է։ Ցավոք սրտի մեր մոտ ստերեոտիպ է ձևավորվել։ Երբ որ մենք ասում ենք կուսակցականացնում կամ քաղաքականացնում, մենք լրիվ մոռանում ենք քաղաքականություն վարելը եւ քաղաքական կուսակցություն լինելը։ Սաղ իրար հետ խառնած է մեր հասկացությունը։ Դրա համար այդ բառը կապակցությունները օգտագործելը դառնում է նաեւ ժանգլորություն, որտեղ մարդիկ փորձում են իրենց հետի միտքը ներկայացնել բոլորիս։ Դրա համար եմ ասում, թույլ տվեք բառը փոխեմ։ Արդյոք իրենք ճիշտ հաշվարկել են նայելով թե եղած հաջողության փորձը, ինչքան որ կարողալներ հաջողության հասնել։ Դրա հետ միասին, ո՞երբ ես կհասնեմ հաջողության։ Երբ որ մեր շահերը բավարարելու են, հենց որ մենք գնում ենք շահերի բախման խնդրին, մենք հանդիպում ենք տարբեր պատերի, տարբեր ուժերի, որտեղ նաև միգուցե ամեն ինչը դառնում է անհնարին հասնել, որտեղ իմ ռեսուրսներս հավասար չի մյուս կողմի ռեսուրսների հետ։ Դնեինք խնդիրները հրաժարականների, հա, եթե բարձրաձայնման հարցերը լինեն իրանց կողմից, իրանք բախվելու էին այն բանի, որ պետական ինստիտուտները այսօրվա դրությամբ կամ իշխանության ներկայացուցիչները պետք է ընկնեն իրենց անձնական թասիբը պաշտպանելու մեջ, երբ որ բոլորն էլ ունեն 7 դրամի խնդիրը։ Իրենք շատ ճիշտ դաշ տարան, որտեղ դրեցին մի խնդիր, որ բոլորիս պրոբլեմն է մարդկային տեսակետից։ Նույնիսկ որ ոստիկանն է ասում, շնորհակալություն, որովհետև դուք իմ սոցիալական խնդիրներ լուծեցիք։ Միգուցե հենց դա է, չէին տանում բախման մոտեցման խնդիրը։ Դրա համար եմ ասում, իրենք առաջի փուլը արել են փայլուն, ֆանտաստիկ։ Եթե սրանից դուք ձևավորեք նույնիսկ քաղաքական կուսակցություն, որը կամ, չգիտեմ, հասարակական կազմակերպում կամ շարժում, որևէ մի ինստիտուցիոնալ մեթ, բայց որը պահելու է պահանջները այնպես, որ դիմացինի շահերին ոչ թե բախման է տանելու, այլ տանելու է զուգորդման հարցեր լուծելու, միշտ էլ կհասնեն հաջողության։ Դրա համար իրենք պետք է շատ նուրբորեն աշխատեն եւ երկրորդ փուլում նույն վարկագիծը ցուցաբերեն, այլ ոչ թե գնան բախումներին եւ ամեն ինչը հենց առաջի փուլերում անեն, մյուս կողմի ռեսուրսը դեռ ուժերը։ Պետք է այդ բարձր դիրքը ձեռք բերել եւ այդ բարձր դիրքի մեջ դա նաեւ այն բնակչության քանակն է, մարդկանց քանակն է, քաղաքական ու այլ տարբեր ինստիտուտների ուժերն են, որոնք իրենց մոտը կլինեն, այդ ժամանակ իրենք հավասար կլինեն, պահանջները բնականաբար կփոխվեն։ Շնորհակալություն, մեզ քիչ ժամանակ է մնացել եւ կուզենամ ուղղել ապագային միտված երկու հարց։ Պան Զոլյան, ձեր կարծիքով ինչպիսի ընթացք կունենա շարժումը կամ այն ինչ մնացել է շարժումից այսօր, ըստ ձեզ այնուամենայնիվ կհաջողվի նորից ինքնակազմակերպվել եւ շարժման այդ ակտիվ ֆազան նորից կրկնել եւ հասնել արդյունքի։ Գիտեք, ես դժվարանում եմ ասել, թե կոնկրետ հենց այս շարժումը այն ձևով, որով նա այսօր կա, ինչ ապագա կունենա, որտեղ շատ բան կախված է կոնկրետ պահին, ինչ որոշում կընդունվի։ Բայց մի բան ակնհայտ է, որ այն համակարգը, որը այսօր Հայաստանում գոյություն ունի, ոչ էֆեկտիվ կոռումպացված համակարգ է, եւ այսպիսի շարժումներ շարունակելու են ծնվել։ Ցանկացած պահին նման շարժում կարող է առաջանալ եւ շատ ավելի ուժեղ։ Գուցե սա կլինի այդ ներկայ շարժման շարունակությունը եւ շատ ես ուրախ կլինեի, եթե հենց այդ ճանապարհով գնար։ Բայց եթե անգամ հիմա մենք տեսնենք, որ իշխանություններին տարբեր տեխնոլոգիաների օգնությամբ կհաջողվի այս շարժումը տարածել դեպի, հա, այսպես ասած, պարակտում եւ մարել այս շարժումը, ապա կարծում եմ, որ դրանից հետո մենք կարող ենք ունենալ ավելի զորեղ շարժում։ Եվ այդ ժամանակ կարծում եմ, որ նույն իշխանությունները շատ ավելի լուրջ խնդիրների արժեք կանգնեն, բայց իհարկե դա նաև վտանգավոր է հասարակության համար, որտեղ այս անգամ փառք Աստծո այդ մայդանային տարբերակը, որը եղավ Ուկրաինայում, չեղավ։ Բայց եթե այս հարցերը չլուծվեն, բազմիցս նշվեց, հա, որ 7 դրամի խնդիրը չի։ Խնդիրը կոռումպացված փակ համակարգն է, որտեղ պարշի որոշումները ոնց են ընդունվում։ Եվ անգամ այսօր, եթե մենք օգոստոսի 1-ից չենք վճարելու այդ լրացուցիչ գումարը, համակարգը մնաց նույնը։ Եվ մնացած քաղաքացիական շարժումները, որոնք նշվեցին, հա, նույն 150 դրամը, նույն, ասենք, Մաշտոցի այգին, կոնկրետ ինչ-որ մի փոքր հարց լուծվեց, բայց համակարգը մնաց նույնը։ Եվ նաև կուտակային կենսաթոշակային համակարգը, որի հետ կապված դատա այսօր արդեն սահմանադրական դատարանի խորհրդակցական սենյակ է, բայց այսօր արդեն, տեսեք, արվեց կես քայլը, այսօր արդեն հանրության մոտ այդ խնդիրը այդքան մեծ ընդվզում չի առաջացել։ Համակարգը մնաց, այսինքն մենք 100 դրամ ենք վճարում, բայց տրանսպորտի համակարգը վատն է, հա։
քաղաքաշինական քաղաքականությունը չփոխվեց, հա, Մաշտոցի այգին չքանդեցին, բայց փողոցի մյուս կողմում Մաշտոցի այգու շարունակությունը հենց այսօր քանդում են։ Դրա համար, եթե իշխանությունը ի վերջո շարունակի այս նույն ձևով, հա, ինչ որ փոքր հարցեր լուծել եւ ոնց որ այս խնդրից ազատվենք, հետո տեսնենք ինչ կլինի։ Եթե այդպես շարունակվի, հաջորդ շարժումը շատ ավելի հուժկու կլինի եւ նաեւ իշխանության համար վտանգավոր։ Շնորհակալություն, պարոն Ռուբինյան, ձեր տեսակետը։ Խնդրեմ, այսօր նաև նշվում է, որ վերադառնալու են անպայման Բաղրամյան պողոտա, դա հնարավոր համարում եք, եւ որքանով եք տեղին դա դուք գնահատում, հաշվի առնելով նույն ջուրը երկու անգամ մտնելու ոչ էֆեկտիվության հնուց հայտնի ճշմարտությունը։ Ես ձեզ կմնամ շարժման, հա, պրագմատիկությանը գնահատական տալու, հա, ես չեմ համարում, որ ես դրա բարոյական իրավունք ունեմ, առավել ևս, որ ես դրան մասնակցել եմ որպես աջակից եւ ոչ որպես ղեկավար, հա, եւ նաեւ գիտակցում եմ, որ իմ եւ յուրաքանչյուր մյուսի ասած խոսք ուղիղ ազդեցություն ունի իրականում այս շարժման ծավալների վրա, հա, այսինքն յուրաքանչյուր պեսիմիստական խոսք կարող է պեսիմիստական արդյունքների բերի, հա, իսկ ինչ վերաբերում է ապագայի, ես չէի ուզենա շատ կենտրոնանալ այս շարժման կոնկրետ ապագայի վրա, այլ կուզենայի կենտրոնանալ մեր երկրի ապագայի վրա, այն համատեքստում, թե ինչ ահազանգեր հնչեցրեց, հա, այս շարժումը։ Այս շարժումը փաստացի ցույց տվեց, որ մեր քաղաքական դաշտը խորը ստագնացիայի մեջ է, որը նշանակում է, որ մի շարք ուսակցություններ, շատ շատերը, պետք է պարզապես անցնեն պատմության գիրկը, իսկ այն մնացած փոքրաթիվ առողջ ուսակցությունները եւ նաեւ նոր ստեղծվածներն ու ստեղծվելիքները, հա, պետք է գործեն ժողովրդի դաշտում, այսինքն այն դաշտում, որը թելադրում է հենց այսօր մեր այս շարժումը։ Այս շարժումը այդ նոր օրակարգի պորտկումն է, օրակարգի, որի ոչ ոք տեր չէր կանգնում, փաստորեն այս գարունից սկսած ոչ մի քաղաքական ուժ այս ժողովրդի օրակարգին տեր չէր կանգնում։ Եվ սա պետք է հաշվի առնեն բոլոր այդ ստեղծվելիք եւ ստեղծված եւ քիչ մնացած առողջ ուժերը, հա, դասեր քաղեն այս ամեն ինչից եւ սովորեն վերցնել ժողովրդի օրակարգը, սեփական օրակարգը համապատասխանել ժողովրդի օրակարգին եւ գործել բաց ժողովրդավարական մեթոդներով, որը չի բերի այն ամենին, ինչ մենք տեսել ենք նախկին 20 տարիներին։ Այսինքն մեր հասարակությունը աճել է, մեր հասարակությունը զարգացել է։ Այն Աշոտյան հերացիր, այսպես ասած, արտահայտությունը իրականում ոչ միայն Աշոտյանին էր ուղված, դա ուղված էր հին համակարգին, որ այս ժողովուրդը այլևս չի ընդունում եւ չի ընդունում։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, ձեր գնահատականը ինչպիսին կլինի այս շարժման ընթացքը, եւ եթե այնուամենայնիվ այն գնա դեպի մարում, ինչ է կարծում, որքանով, ինչպիսի ռեսուրս արդեն կլինի ապագայում հետամուտ լինելու նույն աուդիտի անցկացման գործընթացին, որպեսզի իշխանությունները դա անեն իրենց խոստացած թափանցիկ ձևով եւ նաեւ շարժման անդամներին ընդգրկելով այդ խմբում։ Ես ճիշտ ասած ի պաշտպանություն կուսակցությունների մի քանի խոսք ուզում եմ ասել։ Նո, նախ իրոք ես համաձայն եմ, որ սերնդափոխություն պետք է կատարվի։ Քայլ այլ քայլ պետք է արվի։ Գիտեք, բացի ժառանգություն խմբակցությունից ու գումարած երկու պատգամավորների, չէ՞, բոլոր ֆրակցիաները պարլամենտում ի օգուտ Եվրասիական միության ֆրակցիան։ Ռեալ այդ հին էլիտան քվյարկեց ի օգուտ կոռուպցիայի առաջինը ու երկրորդը ամենակարևորը՝ իօքուտ բռնությանը հասարակության ներսում։ Ինչ է նշանակում միավորվել, ասենք, Բելարուսի հետ։ Դա ավտոմատ մենք բոլորս հասկանում, կամ այսօրվա Ռուսաստանի հետ։ Բայց ես այնուամենայնիվ ի պաշտպանություն ուզում եմ երկու խոսք ասել։ Գիտեք, եթե մենք անցկացնենք նորմալ ընտրություններ, հավաստիացնում եմ ձեզ, ռեյտինգը եւ կուսակցությունների նկատմամբ հավատքը եւ այլն կվերադառնան։ Եթե խնդիրներ կան, ասենք, մենք կասկածի տակ ենք դնում արդյունքները ընտրությունների, միշտ էլ առաջանում շատ ու շատ հարցեր, բարձր կուսակցությունները ցանր վիճակում պետք է լինեն։ Ուրեմն շատ կարեւոր է հասկանալ ու առաջերթին իշխանությունների մասին է խոսքը, շատ կարևոր է, եթե իրանք ուզում են, որ ի վերջո կուսակցական համակարգը կայանա, առանց կուսակցական համակարգի ոչ մի բանի չենք հասնի։ Մենք նշում ենք այսօրվա հաջողությունները քաղաքացիական հասարակության, բայց ամեն մեկը ունի իր տեղը այդ մեծ պրոցեսում եւ պետությունում։
կուսակցությունների դերը չի կարող փոխարինել այլ բաներով։ Ու այդ օրինակը որ բերեցի, որ նույն այդ ֆրակցիաները, ասենք, նոր քննադատեցի իրենց մի որոշման համար, բայց նույն այդ ֆրակցիաները անդիմադիր, իրենք ակտիվ, ասենք, parlamentum հարցեր են բարձրացնում ի վերջո, այսօրվա այս parlamentum, որտեղ կան 3-4 ակնհայտ անդիմադիր ֆրակցիաներ, մենք լսում ենք գոնե, չէ՞, իրենք լուրջ հարցեր են բարձրացնում։ Հարցադրումներ այո, լինում են։ Հետո ցանկացած դեպքում parlamenti մակարդակը այլ մակարդակ է, հասկանում եք, այնտեղ կառավարությունը գալիս է, ուզած-չուզած պետք է պատասխանի։ Բայց մենք տեսնում ենք, որ այդ հարցերը հնչում են, տրվում են դրանց ոչինչ չասող պատասխաններ, եւ այդպես եթե դա չլիներ, ինչպես այս հարցերի դեպքում, կյանքում, եթե այդ հարցերը չլինեին այս վերջին մի քանի տարիների ընթացքում, այդ բարձրացած հարցերը վեճերը parlamentum, կյանքում այս ձևի շարժում չենք ստանում։ Հիմա շարժման ապագայի հետ կապված են մեկ նախադասություն։ Ահա, շատ կարճ ասեմ, ես այդ գնահատականները Միքայելը որտվեց, ես համաձայնեմ, որ եթե իշխանությունները ճիշտ եզրակացություններ չանեն, գոնե չսկսեն մի քիչ բացել փակագծերը, բացել համակարգը, տրանսպարենտ լինել, այո, ի վերջո հասնի նրան, որ կսկսի շարժում, որը ոչ միայն քակը քաղաքացիական չի լինի, եւ քաղաքացիական կլինի, եւ քաղաքական ու գլխավոր լոզունգը կլինի իշխանապողություն, եթե եզրակացություններ ճիշտ չանեն։ Շնորհակալություն պարոն Ենոքյան եւ ձեր գնահատականը, նաեւ կխնդրեմ, որ դրան հավելեք հետեւյալ հարցը, ինչ է կարծում, եթե 3-ից կամ 6 ամիս անց, ինչպես նշված էր աուդիտի ժամկետը, դրանից հետո հանկարծ իշխանությունները որոշեն էլի այսպիսի մի կիսալղոզված որոշում կայացնել եւ ասել, որ չարաշահումներ կային, բայց դրանք, ինչպես սովորաբար ասվում է, այդքան էլ մեծ նշանակություն չէին ունեցել, ինչպես ընտրությունների ժամանակի ասվում։ Ինչ է կարծում, հնարավոր կլինի վերստին մոբիլիզացնելու հասարակությանը, եւ նաեւ կխնդրեմ առաջին մասով, ինչպիսին կլինի այս պահին շարժման ընթացքը։ Ինչպես ճիշտ նշեցիք, 3-ից 6 ամիս հետո կլինի աուդիտը, իշխանությունները կտան լղոզված պատասխան, լղոզված պատասխանով ինչ որ չափով այս գնի բարձրացման հարցը, ինչ որ կերպ կլղոզեն, նույնպես, որպես որ չհասկանանք բարձրացրեցին թե չէ, հա, դրան չի լինի ոչ մի պատասխան հասարակական շարժման, որովհետև մենք տեսնում ենք, հա, այս քաղաքացիական շարժումները, քաղաքացիական կոչված շարժումները, ինչպես շատ ճիշտ նշվեց, դրանց տրվում են գետային պատասխաններ, դրանց տրվում են, հա, հիմա թոշակները չենք բարձրացնի, հետո կբարձրացնենք, հիմա աուդիտ կանենք, հետո այդ հարցերը կլուծենք, Տարոն ջան, սիրուն չի, հա, եւ այս ամեն ինչը ի՞նչ է, որն է դրա պատճառը, դրա պատճառը այն է, որ այս ամեն ինչին չի տրվում քաղաքական բովանդակություն։ Այդ արքերը սա ունի որոշակի հաջողության գրավական, որովհետև մենք գիտենք, որ մեր իշխանությունները երբեք չեն ենթարկվի կուսակցությունների կամ ընդդիմության ճնշմանը, քաղաքացիական ճնշմանը հաճույքով, որովհետև դա չի նշանակում թուլության նշան, դա նշանակում է ժողովրդի հետ լինել, ժողովրդի ցավերին ականջալու լինել, հա, բայց իհարկե սա նշանակում է, որ տալիս են կետային լուծում, դրանից են կողմ ոչինչ չի լինում։ Մինչև այս ամեն ինչը չձևավորվի որևէ քաղաքական համակարգի, որևէ քաղաքական շարժման մեջ, ես կարծում եմ այս ամեն ինչը որևէ հաջողություն չի ունենա։ Շատ դուք որ ասիք, ես ճիշտ ասած չէի լսել, շատ լավ է, որ այդ նման կոչեր են հնչել, որ եկեք այս ամեն ինչի հիմա վրա ձևավորենք քաղաքական կուսակցություն։ Հրաշալի է, որովհետև մենք ունենք կոռումպացված իշխանություն, մենք ունենք կոռումպացված ընդդիմություն։ Այս ամեն ինչի մեջ կարելի է ստեղծել ինչ որ մի շատ լավ, շատ հետաքրքիր բազա, ինչի՞ չէ։ Ինչի՞ չէ, թող գնա այդ ճանապարհը, օրինակ, այլապես մենք ունենալու ենք այն, ինչ որ ունեցանք։ Մենք ունենալու ենք ինչ որ տղաներ, որոնք որ այս կամ այն լուծումները կամ այս կամ այն որոշումներն են հայտարարում, ոչ ոք չի ընդունում նրանց հայտարարածի լեգիտիմությունը, ոչ իրենք, եւ որևէ մեկը պատասխանատվություն չի ուզում ընդունել այս ժողովրդի, այնտեղ հավաքված ժողովրդի համար, այսինքն եթե էլի եկան էլեկտրաշոկով, եթե էլի եկան ջրցան մեքենաներով, որևէ մեկը չի ասելու թե այ ես դրա համար պատասխանատու եմ, եկեք մտածենք ոնց անենք, որ նոմամ։ Կարծեք կազմակերպիչներից մեկը Վաղինակ Շուշանյանը հենց դա նշելով։ Չեք հասցնի, ավելի շատ կջրեն, ավելի շատ կջրեն, ծառապատասխան։ Կոչ արեց գալ պատասխանալ, բայց ինչպես ասեմ, դրա կոչին չանցացի։ Հենց այդ մասին է խոսքը, իսկ այդ ամենի համար պետք է կարույց, այդ ամենի համար պետք է քաղաքական կուսակցություն, ինչու՞ չէ։ Շնորհակալություն եւ պարոն Պողոսյան, ձեզ ամփոփիչ խոսքը, ինչպեսին եք տեսնում ընթացքը, եւ արդյոք 3-ից 6 ամիս հետո հասարակությունը եւ ինչու ոչ նաեւ քաղաքական ուժերը ունակ կլինեն նորից ընդվզելու, եթե իշխանությունները
դարձյալ փորձեն, այսպես ասած, բոլորի ջրից չոր դուրս գալու իրենց հայտնի տեխնոլոգիան կիրառել։ Գիտեք, կյանքը ամեն օրից բաղկացած նաև աշխատանք երևույթ իր մեջ պարունակում է։ Եթե կաշխատես, այլ արդյունքի կունենաս, եթե դեսկրեց սպասենք, թե 3-ից 6 ամիս հետո ինչ տեղի կունենա, բնականաբար կարելի է նաև հասնել այս սցենարին, հա։ Հիմա մի հատ այլ սցենար ասեմ։ Ամեն օր մի խումբ տղաներ գնում են նույն աուդիտի հետ, ասում են, հլը տվեք մի հատ մեզ այդ սխեմաները, թե շենքի չենք ինչքան է հեռավորությունները, տեսնենք կաբելային համակարգը, որտեղ նշված այդ կորուստները ա տեղի ունեմ համակարգում, իրականության հապասխանը, թե դրա մեջ սկալ թվեր է գրել, գնան չափեն ու բերեն ապացուցեն, որ ամեն օրով աշխատելով արեցին, մասնակցելով այնտեղ, թափանցիկ լինելով, ասեն, գիտեք ինչ, այնտեղ տենդերներ կան, որոնք անհասկանալի է, Աղասի Ենոքյանը ինչ որ մի հատ PR, չգիտեմ, գործը արել 40,000 դոլարով, հարկը վճարել է, բայց այդ նույն գործը կարելի 500 դոլարով էլ անել, այնտեղ ինչ որ խնդիրներ է, եւ սա դառնա հանրության իրականությունը, մենք այդ ամենի չի մասին իմանալով եւ պայքարելով 3-ից 6 ամիս հետո կունենանք այլ իրավիճակ։ Եվ այդ քաղաքական ուժերի դերը ինչպեսին պիտի լինի, այս նույնը, օրինակ ես ինքս անձնապես քաղաքական ուժեր, ես քուսակցական չեմ, դրա համար մի տեսակ քաղաքական ուժեր թող իրենք ոնց քուսակցական երևույթներ իրենք խոսեն, հա։ Ես ինքս օրենքի նախաձեռնություն եմ գրել, որը շտով լինելու է, նույն այն ծառայությունների հանձնաժողովի օրենքի մեջ փոփոխություններ արան, առաջին դատական օրերի համար ոչ թե 1-ից 7 օրվա ընթացքում միայն բողոքարկում ունի այն ընդմիշտ ցանկացած ժամանակ, եւ դրա դեպքում որ դատարանի որոշումը լինի պարտադիր կատարման համար, ոչ թե բարի կամ ցուցաբերվի քննարկել կամ ոչ, ինչ որ միջափով դրա դեպքում աշխատում են փորձագետների հետ, որը պատրաստեմ շատ ուշադրություն հաստատել, ուղարկեմ գլխավոր դատախազին եւ այլն, հա, աշխատանք ամբողջովին պետք է լինի, եթե բոլորս աշխատենք 3-ից 6 ամիս հետո կունենանք այլ իրավիճակ, ես վստահ եմ, եթե նույն դատախազությունը, ոստիկանությունը, քննչական կոմիտեն լավ աշխատի, գողոնի նույնիսկ 50%-ը, որ վերադարձնեմ, մենք սակագնի լավ նվազեցման խնդիր կունենանք, բայց սա գալիս է կաշխատենք, թե կսպասենք, արդյոք մենք գնահատում ենք արդյունքը, թե բառը, արդյոք եթե մեր մոտեցումը փոխվի, մենք կունենանք այլ իրավիճակ, ոչ ուզում ես կուսակցություն ստեղծի, ուզում ես ՀԿ ստեղծի, ուզում ես շարժում ստեղծի, դա պահանջելու է ամենօրվա աշխատանք, եթե այդ աշխատանքը կատարվելու է, դրա մենք ենք իսկապես մենք փոխվել ենք, ունենք փայլուն երիտասարդություն, ունենք մարդիկ, որոնք զգում են, ես եմ տերը մեր երկրի քախոսով, հա, ունենք ինչքան փայլուն կլիներ, եթե հենց իրանք է բացային բարեմել, թույլ չտային ուրիշը բացել, որ մի հատ եկալ ասել իմացար տերը ով է, այդ ամենի չի մեջ մենք պետք է իմաստ դնենք եւ ամեն օր աշխատենք, վստահ եմ այդ ժամանակ ունենք փոփոխություն, իսկ եթե նստենք սպասենք դեսկրետ կետերով ապրենք, ապա բնականաբար կլինի այն ինչ որ կլինի, եւ ինչպես ասին ասած, կորոմպացված իշխանության հետ միասին, նաև թույլ անդիմության հետ միասին, նաև քաղաքացական շարժումներին, որոնց կսկսեմ պարակտելը, հա, շարժումը մինչև ամսի 28-ը էս էր, 28-ից հետո էս հենց արեցին, մատերը հեշտ է, չէ, ջարդել, այ մինչև բռունցք չդառնանք եւ աշխատանքով ամեն օր քայլենք առաջ, որևէ բանի չենք հասնի, այսպես լինելով կհասնենք։ Շնորհակալություն ու հուսանք, որ հենց այդպես էլ կլինի եւ մեր հանրության բոլոր շերտերը, թե քաղաքացիական հատվածը, թե քաղաքական համատեղ բռունցված կկարողանանք ճիշտ տանել աշխատանքները եւ 6 ամիս հետո գոնե կունենանք Հայաստանի պատմության մեջ աննախադեպ մի որոշում, երբ ի վերջո այդ որոշումը կչեղարկվի։ Այսքանով թույլ տվեք ավարտել այսօրվա բանավեճը, շնորհակալություն եմ հայտնում մասնակցության համար, հիշեցնեմ, որ այս բանավեճը կազմակերպել էր Մեդիակենտրոնը, Մեդիակենտրոնը համակարգում է հանրային լրագրության ակումբը, բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի եւ Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանատան համատեղ աջակցության բանավեճը, վարեցի ես Արևիկ Սահակյանը, մինչ հանդիպում։